Baksi, ուրեմն Իդիալ։ Փոխարինեք Զենինկա Սան Baksi Eco 4S կեն ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System Gateway-ն։ Օգոստոսի 30-ին առանձնակի դաժանությամբ սպանություն է տեղի ունեցել Արարատի մարզում ժամը 00:30-ի սահմաններում Արարատի մարզային վարչությունում եւ ոստիկանության Արարատի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ վեդի բժշկական կենտրոնն է տեղափոխվել տղամարդու դի։ Ոստիկանները պարզել են, որ մահացածը Արարատի մարզի Այգավան գյուղի բնակիչ 32-ամյա մնացական Հարությունյանն է, ով հիվանդանոց էր տեղափոխվել ՎԱԶ 2107 մակնիշի ավտոմեքենայով։ Ոստիկանները վնասազերծել են Կասկածյալին ու տեղափոխել ոստիկանության Արարատի բաժին, պարզվել է, որ Կասկածյալը նույն գյուղում հաշվարված 29-ամյա Արթուրն է, ով սակայն մի քանի տարի է բնակվում է Երևանում։ Վերջինս խոստովանել է, որ ինքն է սպանել, սակայն հրաժարվել է հայտնել դրդապատճառը։ Արթուրը կալանավորվել է։ Շամշանքոմի տեղեկություններով օգոստոսի 28-ին ժամը 22:15-ի սահմաններում Տավուշի բաժին են զանգահարել Բերդ բժշկական կենտրոնից եւ հայտնել, որ վիճաբանության հետևանքով իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Հիվանդանոցում ոստիկանները պարզել են, որ բուժօգնության տեղափոխվածը Տավուշի մարզի բնակիչ 19-ամյա Վիգենն է։ Նաեւ պարզել են, որ նույն օրը 20:30-ի սահմաններում Այգեձոր բնակավայրի Գյուղամիջյան հատվածում մի խումբ անձանց միջև խուլիգանական դրդումներով առաջացած վիճաբանության ժամանակ Պաշտպանության նախարարության թիվ N զորամասի զինծառայողներ Վիգենը, Տավուշի մարզի բնակիչ 19-ամյա Սուրենը եւ ինքնությունը չպարզված անձինք փոխադարձ հարվածներ են հասցրել միմյանց։ Պարզվել է նաեւ, որ նույն ցեսկրտուքի ընթացքում ինքնությունը չպարզված անձը դանակով հարվածել է Վիգենին, իսկ վերջինիս ընկերը նույն զորամասի զինծառայող Սուրենը ձեռքերով ու ոտքերով հարվածներ հասցրել Վիգենին դանակահարող անձին։ Օգոստոսի 29-ին ոստիկանները Տավուշի բաժին են ներկայացրել Տավուշի մարզի բնակիչ 20-ամյա Արթուրին եւ հայտնել, որ օգոստոսի 28-ին ժամը 19-ի սահմաններում գտնվելով մարզի Այգեձոր բնակավայրում նկատել է, որ բնակավայրում մի խումբ բնակիչների եւ իր ցանոթ բեռնատար մեքենայի վարորդ Նորոյի միջև ծածկրտուք է, որին ինքը անմիջապես միջամտել է, պաշտպանելով Նորոյին, ծրկերով հարվածներ հասցրել իրեն անծանոթ մի քանի գյուղացիների, սակայն զգալով, որ կրվի մասնակից գյուղացիներն իրենցից շատ են եւ չի կարողանում պաշտպանվել, տաբատի աճ գրպանից հանել է կենցաղային օգտագործման դանակը եւ անով երկու անգամ հարվածել իրեն անծանոթ կրվի մասնակիցներից մեկին։ Շամշանքոմի տեղեկություններով օգոստոսի 24-ին ժամը 15-ի սահմաններում Կանեփ Կակաչ 2024 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառման շրջանակներում Ներքին գործերի նախարարության ոստիկանության Տարոնի բաժնի քրեական հետախուզական բաժանմունքում օպերատիվ տվյալներ են ստացվել, որ այդ օրը ժամը 3-ի սահմաններում Լոռու մարզի բնակիչ 37-ամյա Հրաչիկը Նարեկացի փողոցի 2/2 հասցեում գործող թիթեղների արտադրամասի մոտ իր մոտ եղած Սայգա տիպի ինքնաձիգից մի քանի անգամ կրակոցներ է արձակել։ Բացատրական աշխատանքների արդյունքում նույն օրը ժամը 16:30-ի սահմաններում Հրաչիկն ինքնակամ ներկայացել է ոստիկանություն, որտեղ ներկայացրել է օրինական հիմունքներով իրեն պատկանող սայգա տեսակի ակոսափող ինքնաձիգը եւ մեկ հատ չլիցքավորված փամփշտատուփ եւ խոստովանել արարքը։ Օգոստոսի 29-ին Արագածոտնի մարզի Ռապի լճի մոտ տեղի ունեցել միջոցառում, որի ժամանակ անհայտ անձին քարերով հարվածել են Mitsubishi Magnish-ի ավտոմեքենային։ Շամշյանքոմի տեղեկություններով նշված ավտոմեքենայում է եղել ճանաչված կոմպոզիտոր Տիգրան Համասյանը, հաղորդում է տրվել ոստիկանություն։ Օգոստոսի 30-ին ժամը 21-ի սահմաններում BMW Magnish-ի ավտոմեքենան Երևան Արմավիր ավտոճանապարհի 21-րդ կիլոմետր հատվածում Twin ռեստորանային համալիրի հարևանությամբ դեպի Երևան ընթանալիս բախվել է ճանապարհի բաժանարար հատվածում տեղադրված բազալտե եզրաքարին, առաջընթացել, հայտնվել բաժանարար գոտում, ապա բախվել երկաթե էլեկտրասյանը, տապալել այն եւ մոտ 15 մետր առաջ ընթանալով գլխի վեր շրջվել ու հայտնվել ճանապարհի մեջտեղում, երկու հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Օգոստոսի 30-ին ժամը 19-ի սահմաններում Երևան-Արմավիր ավտոճանապարհի 32-րդ կիլոմետրում բախվել են Արմավիրի մարզի բնակիչներ 42-ամյա Անդրանիկի վարած Ford Magnish-ի եւ 30-ամյա Աշոտի վարած Mercedes Magnish-ի ավտոմեքենաները։ Վթարից հետո, մինչ վարորդները սպասում էին ապահովագրական ընկերությունների ներկայացուցիչներին, Արմավիրի մարզի բնակիչ 52-ամյա Նվերն իր վարած ՎԱԶ 2107 Magnish-ի ավտոմեքենայով դեպի Արմավիր ընթանալիս բախվում է Mercedes-ին, ինչի հետևանքով Mercedes-ը հայտնվում է բաժանարար գոտու կանաչ գազոնում։ Վթարի հետևանքով Կովսրո 7-ի վարորդն ու նրա ուղևորը Արմավիրի մարզի բնակիչ 16-ամյա Սամվելը տեղափոխվել են հիվանդանոց։ Օգոստոսի 13-ին ժամը 20:20-ի սահմաններում Երևան-Մեղրի ավտոճանապարհի 141-րդ կիլոմետր հատվածում ճակատ-ճակատի բախվել են BMW և Kia Magnish-ի ավտոմեքենաները, վթարի հետևանքով 4 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Օգոստոսի 31-ին ժամը 22:40-ի սահմաններում Երևան-Աշտարակ ավտոճանապարհի Պրոշյան գյուղի վարչական տարածքում բախվել են Ման Մագնիշի բեռնատաժն ու քարով բարձված զիլը։ Տուժածներ չկան։ Վարորդները ենթարկվել են սթափության քննության, եղել են սթափ։
Սեպտեմբերի 1-ին ժամը 16:50-ի սահմաններում Արագածոտնի մարզի բնակիչ 33-ամյա Արմենը իր վարած Mercedes մակնիշի ավտոմեքենայով Երևան-Վանաձոր ավտոճանապարհին դեպի Եղիապատրուշ գյուղ տանող ճանապարհի 5-րդ կիլոմետրում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել կամրջի երկաթե ճաղավանդակին, կոտրել այն և մոտ 6 մետր բարձրությունից ընկել ու կողաշրջված վիճակում հայտնվել Խասախ գետում։ Վթարի հետևանքով վարորդը և երեք ուղևորները տարբերաստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Սեպտեմբերի 1-ին ժամը 15:02-ին Արմավիրի մարզային փրկարար կանվարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Էջմիածին քաղաքի Արամ Մանուկյան փողոցի տներից մեկի տանիքում հրդեհ է բռնկվել։ Փրկարարները հրդեհը մարել են 16:24-ին, այրվել են տանտանիքի մոտ 100 քառակուսի մետր փայտե կառուցատարերն ու արևային 4 կայան։ Օգոստոսի 31-ին ժամը 9:20-ին հազանգ է ստացվել, որ ծովագյուղ գյուղում տեղի ունեցել փլուզում։ Փրկարարները պարզել են, որ այն տեղի ունեցել գյուղի 22-րդ փողոցի տներից մեկի մոտակայքում գտնվող անասնագոմի օղաշեն տանիքում։ Մինչ փրկարարների կանչի վայր հասնելը, երկու հոգի տեղափոխվել է բժշկական կենտրոն։